ՆԱՏՕ-ից Թուրքիայի պահանջած Պատրիոտ զենիթահրթիռային համակարգերը ռազմական հերթապահություն կսկսեն փետրվարի սկզբից։ Դրանցից երկուսը տրամադրելու է Գերմանիան, երեք համակարգերը ցուցադրվել են գերմանական լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Գերմանացի գնդապետ Մարկուս Էլերմանը հայտարարել է, որ հունվարի 2-ից 9-ը կտեղափոխվեն Թուրքիա։ Գերմանացի զինվորականը տեղեկացրել է, որ հակահերթիռային համակարգերի տեղակայումից հետո դրանք կհանձնվեն ՆԱՏՕ-ի տնօրինությանը։ Գերմանացի զինծառայողները լրատվամիջոցների ներկայացուցիչներին ցույց են տվել Պատրիոտ համակարգերի հնարավորությունները։ Դրանք հնարավորություն ունեն 50 թիրախի միաժամանակ հետևել և վնասազերծել։